Բարև բոլորին։ Այսօր սեպտեմբերի 12-ն է, լուսնային 27-րդ օրը, որը կլինի 1.5 օր։ Սկսվում է նախորդ օրը, կես գիշերն անց։ Լուսնային 27-րդ օրվա խորհրդանիշն է՝ Եռաժանին, Նեպտունի կախարդական փայտիկը։ 27-րդ լուսնային օրը ցանկացած բիզնես սկսելու լավագույն օրերից մեկն է։ Այս պահին լուսինը օգնում է մարդկանց հաղթահարել բոլոր տեսակի խոչընդոտները, հաղթահարել կյանքի ցանկացած խնդիր։ Այսօր լսեք ձեր ներքին ձայնին և ինտուիցիային։ Այսօրը լավ է գիտելիքներ ձեռք բերելու համար։ Ձեռք բերված գիտելիքն է, որ մեծ օգուտներ կբերի ու պահանջված կլինի մոտ ապագայում։ Լավոր է տարբեր մարդկանց հետ շփվելու համար, բայց դա չի բացառում կոնֆլիկտային իրավիճակները հարազատների և ընկերների հետ։ Աշխատեք այսօր շատ ագրեսիվ չլինեք և խուսափեք տարաձայնություններից։ Փորձեք լավ լսել ուրիշներին և ուշադիր լինել շրջապատում կատարվող իրադարձությունների նկատմամբ։ Այդ դեպքում դուք հնարավորություն կունենաք լուծելու այն խնդիրները, որոնք ձեզ անհանգստացնում էին որոշ ժամանակ։ Օրն անցկացրեք ձեր ընտանիքի, ընկերների շրջապատում, որպեսզի չձանձրանաք։ Լավոր է ներողություն խնդրելու այն մարդկանցից, ում ժամանակին վիրավորել եք, նվիրատվություն անելու կամ պարզապես անծանոթ մարդկանց օգնելու համար։ 27-րդ լուսնային օրը բիզնեսի և ֆինանսական գործարքների համար լավագույն օրերից մեկն է։ Այն նաև լավ է պարտքերը մարելու համար, եթե այսօր ծրագրել եք ճամփորդություն, ոչ մի դեպքում մի հետաձգեք այն։ Այսօր լուսինը կօգնի բոլոր ճանապարհորդներին։ Ցանկացած ճամփորդություն կբերի բազմաթիվ հաճելի բացահայտումներ ու անակնկալներ, նույնիսկ վատ եղանակը չի կարող փչացնել ձեր հանգիստը։ Շատ լավ ժամանակ է գիտական գործունեության, խորացված վերապատրաստման, տեղեկատվության, հավաքագրման և վերլուծության, թեստերի, հարցումների համար։ Ստեղծագործող մարդիկ այսօր կարող են ոգեշնչման աղբյուր ունենալ և նրանք կարող են ամբողջովին անցնել աշխատանքի։ Այսօր ինտուիցիան և 6-րդ գայարանը բարձր կլինեն, վստահեք նրանց և նրանք կօգնեն ձեզ ելք գտնել թվացյալ փակուղուց։ Ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, հատկապես մատերին, պահանաձև գեղձին նույնպես, այս օրգաններին վիրահատություններ չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է։ 27-րդ լուսնային օրերին առաջացող հիվանդությունները վտանգավոր չեն և երկար չեն տևում, սա լավ ժամանակ է առողջությունը բարելավելու համար։ Այսօր նաև խոցելի են ավշարային հանգույցները։ Աշխատեք այսօրը չօգտագործել տարբեր քիմիական նյութեր, քանի որ դրանք կարող են առաջացնել անսպասելի ռեակցիա և առողջական բարդությունների առաջացում։ Այսօր խորհուրդ է տրվում բաց առել ալկոհոլային խմիչքները և նաև խմեք քիչ հեղուկներ և մի կերեք աղի մթերքներ, աղի վարունգ, ծովատարեղ, որպեսի արյան ճնշման բարձրացումներ չլինեն։ Խորհուրդ չի տրվում ծանր ֆիզիկական աշխատանք կատարել, եթե հոգնած եք զգում, փորձեք անպայման հանգստանալ։ Բարենպաստ օր է բոլոր տեսակի տնային գործերի համար, սակայն վերանորոգումն ու շինարարությունը խորհուրդ չի տրվում անել հենց այսօր, բայց ավելի լավ է ավարտին հասցնել սկսած գործը։ 27-րդ լուսնային օրը լավ շրջան է բիզնեսով զբաղվելու համար, բայց չի բացառվում, որ այս շրջանը նույնպես կարող է հղի լինել վտանգներով։ Լավ նայեք ֆինանսական գործարքներին, ուշադիր ուսումնասիրեք փաստաթղթերը նոր պայմանագրեր կնքելու համար։ Այս լուսնային օրերին բարեգործությանը ուղղված միջոցները ստեղծում են բարենպաստ կարմա և հետագայում վերածվում շահույթի և ոչ միայն հոգևոր, այլև նյութական։ Լուսնային 27-րդ օրը բարենպաստ է ռոմանտիկ ժամադրությունների ու հանդիպումների համար, բայց միայն այն դեպքում, եթե դրանք տեղի են ունենում հանգիստ կամ մեկուսի վայրերում։ Եթե որոշել եք հարսանիք անել 27-րդ լուսնային օրը, ապա հիշեք, որ հարսանիքը պետք է լինի շատ հանգիստ, և որքան հանգիստ լինի տոնակատարությունը, այնքան ավելի ամուր կլինի ընտանիքը։ Ընդհանրապես լավ ժամանակ է ընտանիք կազմելու համար, հատկապես հասուն և բարձ զույգերի համար, և նաև լավ ժամանակ է պայմանավորված ամուսնության համար, հարմար օր է նշանադրության համար։ Եթե ցանկանում եք սանրված կանել 27-րդ լուսնային օրը, ապա հիշեք, որ ձեր մազերը շատ դանդաղ են աճելու, բայց դրանում կա նաև դրական կողմ, քանի որ դուք կկարողանայք երկար պահել ձեր սանրվածքը։ Մազերը ներկեք բնական նյութերով, դա ձեզ առողջության և հարստության էներգիա կհաղորդի։ 27-րդ լուսնային օրը բեղնավորված երեխաները հաճախ նման են իրենց ծնողներին, հատկապես եթե ծնողները նուրբ և բարի մարդիկ են։ Նման մարդը բարի է, սիրող և համբերատար, բայց հարկավոր չէ չարաշահել նրա համբերությունը, հակառակ դեպքում նա կարող է զայրույթի ժամանակ չմտածված գործողություններ կատարել։ 27-րդ լուսնային օրը ծնված երեխան թույլ բնավորությամբ փափուկ մարմնով կլինի։
Նրա տրամադրությունները անընդհատ կփոխվեն։ Այսօրը հաճախ ծնվում են ճանապարհորդներ, թափառաշրջիկներ, երազողներ եւ միստիկներ։ Ունակ են իդեալական սիրելու, բայց եթե դրան չհասնեն, կարող են ընկնել մեր ամբողջության մեջ, խորտակվել, հարբել կամ սկսել թմրանյութեր օգտագործել։ Եթե ձեր ծնողներին չի հաջողվել սովորեցնել ձեզ ինքնուրույն որոշումներ կայացնել եւ պաշտպանել դրանք որպես երեխա, ապա հասուն տարիքում դուք դժվար ժամանակներ կունենաք։ Այսօրվա երազների պատկերները շատ խորհրդանշական են եւ պահանջում են ճիշտ մեկնաբանություն։ 27-րդ լուսնային օրերի երազներն իրականանում են։ Երազները պարունակում են շատ օգտակար տեղեկություններ, բայց շատ դժվար է ճիշտ մեկնաբանել։ 27-րդ լուսնային օրը ուխտագնացություններ կատարելու ամենաբարենպաստ ժամանակներից է։ Քարերն են՝ զմրուխտ, լազուլի, լապիս, յասամանագույն թափանցիկ ամետիստ, ադուլարիա, վարդագույն եւ ազնվամորու քվարց։ Այսքանը, լավ եղեք։